Patasan çöstelsen. Meyat patakan çoban yerine tırhanı tavır ile al. Tere gütün mehtap. General Magalyan'a esnur asetim. Stipum Kamandirin Abkalyan Arsenin. Benim ayet çobanın asma es. İrek bazı avtobüze hedefleriniz tar ender order petka. En el tanıma aşkız General Magalyan'ı Arsenin Arsene Voriranis pahancıma zinamıtır, Bruno Gillet, Kaska. İki padaskanıma, du gınatsek, hasek, ande. Yes, et amene, versnep, kam. Tanıma en tere, ordek terekin, arten işnemen, sarit. İn galur oki, işnemen, itzun oku vira. Patkiratrı. Et zamanak Magalyan'ı ira kamandov, iper te jileta perem, zinamı te ka perem. Et kogmit, et sari kogmit, agara gara Türkiye'yi, naima et masa. Denema vorende, tıreke, bana, boyan tali. İnke anzam denema, ira barır ne masa. İnke en vaktor, çitok et, bana, lirakir oğnere mıtnev iran, zaynagre, giden çunu yer, zaynagre, tünemek, tünek, unek. Bir aparırım ben hatta tunenkin ki hiç asemiz, hiç patasana kılır. Verdi. Testim avur, tıkaka engellen zasadimeş boyen talı. Urem et hing arır okun es, hitun oku bıra çık karın. Patkir atırık or, zangen talı, meyat beter, meyat pempeya düz kalı, deşre kanero. Tıkaki bıra. Andranik Magalyan'a deriz. Darnım o, çampen fırnım o, edi harç togosan bana masum gidi. Çampu va pahnı minke. Burada minke çıkar asın. Çarneri mi çok, tam içor, kortu bort teker of. Ulan canabarı va pahnı minke. Yete generalle pahnı ma. Tabi ya zinvore iş mi de hani ah be. U men giren harçın tali asın. Çıkı kamandır kuvvet zinamı terkor tarili. Բանն չի չճար դերքին, պարոն գեներալ։ Քյոմա գլնե, կարող եմ 10 հոգու է փրկեիք։ Այդ պահից։ Ասմա եթե ժողովուրդ ջան, եթե ես եթայ, ընձը խփեի։ Հիմի ու պետք է ձեզի բան։ Ասես թե ոնց է։ Գեներալի պատասխան։ Բայց մեր այսօրվա 18 տարեկան զինվորը ընկնում է բամբյոշկի տակ, ինքը վիավորվում է անգերները մնում են հողի տակ ու ասկորկեն էլ նմա ջանը, քանդեմ ընկերներին փրկում է, ասկորկեն մտնում է սիրտը ինքը զոհվում է, 18 տարեկան, 68 տարեկան, 100 տարեկան գեներալներ, դուք թող եմ կրվի դաշտը փախնում եք, Kam dadım en tabi az zivorin olur pahalı laba. Generallerin dadım nu bak be. En tez pahalı generalin olup di tadı ase ki lan timen. Yes asım en mer miyak pergutunu mer Aliyev'i moda. Oretan kalsın. Parun Aliyev ben kuzum ek merere hekin taş dedi. Kamimana surdegen merere hekin. Evet. Մնացածը ստեղ ոչ ռեգավարություն կա, ոչ բան կա։ Այն սա գիտես էս մեր կառավարությունը ո՞նց է։ Ո՞նց որ մի հատ պատահական շոֆեր։ Բանը, գայշնիկը հետևից ասի։ Վարորդ աշխաշեք կանել։ Սա աշխաշեք կանել են ախպեր։ Սա վախենում են։ Գեներալը մեր ուրեմն մեր երկրապահի Գասպարյան Ռուստամն է։ Որ առաջի օրվանից վերցրեց իր տղուն, իր աղբորը, իր աղբոր տղերքին։ Գնացին, քանի որ ես մեր գեներալները ծախել են դի ու իրան տրակցրին, որ ինքը չտարա, ինքը կետան։
գետար ինչ որ տեղ է գվերսներ, ոնց որ 94 թվին վերծրեց, ինչ պետք էր արել։ Իրան տրակտրին իր տղու հետ, ապորտ տեղ եկել, վիավորեն իմի վիավորված, բայց մեր ստերի գեներալները, իրանց ազգու տագին, իրանց երեխեքին առան, այս շենքը տենում է, չէ, սրա տակը 10 հարկ կա, ամեն մեկը մեկին ա, երևի թունել է կա ադրբեջանցիքի հետ, թունելով էլ են ընդեղ, ու ասեն ինչ որ պետք է, մեր տեխնիկան, տարան մեր տեխնիկան, տվին իրանց, առանց օգտագործել, ասին նան, արեք, որ թուրքերը մեր տեխնիկան տանի, Ալիևը ցույց տա, ու են Թուրքիայի նախագահին ասում է, չէ, են ասում է իրան, որ խոսում խնդրում է, ասում է, դե սաղարել եմ, գիտես իրանցից, ես մեր գեներալներից, մեր ղեկավարությունից, էլ ինչ ասեմ, ախպերս, ասա ինչ ա պետք ասեմ, գեներալը գալի ա, մենք ենք իրան, ինֆորմացիա տալեմ, թե ինքը ինչ անի, ասում է, ուրդիս դուք գիտեք, մենք չգիտեք, պետք է զբաղվես որ իմանաս, ցավը տանի, պետք է տելևիզոր նայես կամ մի տեղ մտնես, դուր դիս գիտ, ինվորմացիա գիտեք, որ ընդեր տղեք կան, ող, պայքարը մեն, ես ասարակ բան որ, գիտեմ, դուք գեներալ ուշ չգիտեք, թե մեզ է ձեր արնեմ, գիտեն, խապըմ են ախպերը, դու խապըմ են, ես 55 օրը խապըմ են, ես որ հեկուց վաղը, մի շոր ռուսի զավտրան է, ես ասում եմ, էլի, չորս կողմը, թուրքը բանանը, հավաստի աղբյուր եմ ասում, զանգի լարում, տեխնիկայ ալեցվեմ, պալատկեքներ քաշվումակ տեխնիկայի վրա, հիմի ղապանի ժողովուրդը տները թողըն պախնեմ են, իմ ասել, պտի մտնեն են յանիր, ընդեղ ջերմուգի, չտեսեք, կամազները, հարուրատ կամազ, զենքու զինամթերքով, մտնման դեղ, եկեք Հոկտեմբերյանից նայեք բանը, Իգդիրի կողմը, թուրքերի, ընդեղ էլ, լերրիվ, պարս կտենակ, որդև ընդեղ որ, ավտոն ասնում է մեր բաղջալար գյուղից, տրասից, պարս տենում է, ու հետ ամենը ընդեղ լծված է, հեսա իրեք կողմից մտնելու է, են որ ասմա Հայաստանը դետանք Սևան լողնակ, տոշտի լողնալի է, ախպելու, հարյուր տովուս, ու ետ մնացած երեխեքին էլ պտի տանեն մի սերունդը կորտրին, ես երկրորդ սերունդը տանեն կորտրին, մենք էլ հետները պրդում ենք. Կիշեցնեք ձեր որդին էր, հա, որ և վերջին անգամ երբ էիք խոսել հետը, գնալու օրը? 20-ի օրը, որ իրանց մեղրի ես տեղափոխել ենք, հապան, 20-ի առավոտ։ Հոկտեմբերի 20-ին։ Հոկտեմբերի 20-ին։ Հոսակրում եմ, բաբա, ես, մենք ղապան ենք, ու էդ է, նորմալ ա, նորմալ ա, 20-ի օրը մեր ընկերների իրա ընկերոջ հերնել ասել, Վանգիլարի Աբրովա, հենց, ես այդ մոմենտին է թողեցում է հելի, դուրիկը չէ գա, չէ, լչի է գիտ, հեսակը գա, իրա տղեն էլ ա իմ տղի հետ։ Կներկայանակ։